Արա կովն թողի սարն եկա, բա որ մոլորվե։ Արա, բա չալոն հետները չի։ Արա չէ, չալոն դասի ա։ Դու չգիտես, արդեն դասեր են սկսել են։ Նախ և առաջ, օգտվելով առիթից, շնորհավորում եմ ձեր գարնանամուտը, սեպտեմբերի 10-ը։ Ինչ ա եղել, արա։ Ինչ ա եղել, արա։ Խոսա, արա։ Բա, թողեք խոսամ։ Ուրեմն փեսան ձևի վատ բան ա եղել։ Իա, արա կարող է էլի կայծակը խփել ա հորդ։ Չէ, արա, հորս որ կայծակը խփեց, այդ անգամ մեռավ։ Ա, ճիշտ է։ Ուրիշ բան է։ Բա ինչ ա եղել, արա, էլի Տեսլայի ակցիա վերն ես առել, բիթքոյնի կուրսն ընկել ա, տակ ես տվել։ Չէ, արա, ինչ ես խոսում, էսի գժվել ա լրիվ, ինչ ա խոսում։ Վատ բան ա եղել, ասում եմ, փեսան ձևի։ Արա, դե սպանիր, ասա տերակի ինչ ա եղել մկայի։ Արա, կարող ա սիգարետը տնկել ա Պապազովի զուգարանի ծագը, չես կարող վերցես։ Չէ, արա, տես բան ելն ես, շուխուր չէի անի, կվերցեի, կծխեի։ Խի առաջին անգամն ա, հուչի։ Արա, ինչ ա եղել, բա։ Ամենավատ բանը, որ կարար ելներ մերի հետ։ Արա, մենակ չասես, որ մենք բոլորս մի հորից ենք։ Մի հորից ենք, մի մորից ենք, բայց ախպեր մեզ չեն ասում։ Ախպեր։ Չեն ասում։ Այ էդ ուրիշ։ Բա, արա, մի հատ կարագ լսեք, ինչ եմ ասում։ Ասա։ Էս մերուն քաշած գյուղը որ կա։ Հա։ Ուրեմն մեր գյուղի միակ պուդանգը մարմնավաճառ։ Միակ մարմնավաճառ էն Կատալինան որոշել ա, թե Երևան պսակվի։ Բա, ուն քաշած գյուղից է թմա։ Արա, կատակ ես անում, մազերդ կպրճուկեմ էսա։ Ո՞նց է գնում, արա։ Ասա, որ ճշմարտությունը դա չի։ Էն 500 կիլանոց ցելիս արև եմ երթվում է թմա։ Արա, բա մերքը մի ինչ եք անելու, արա։ Արա, տուններս քանդվով։ Իմ կյանքը գլխի վայր շուռ եկավ։ Արա, ում կովի թրիքին էինք փուֆ ասել։ Մեր ապրելն էլ իմաստ չունա։ 100% ախպեր։ Հələ մի բակը մի խառնվեք իրար։ Ձեռ է ունենք, ոտք է ունենք։ Արա, հասկացանք, ձեռով ոտով ինչքան յոլա գնանք, արա։ Մնացինք քֆուրի հույսին, արա։ Լսեք, ես Կատալինային կանչել եմ։ Հեսա հետը կխոսանք, կհամոզենք, չէ՞ թե այս գյուղից։ Հա, պիտի համոզվի, Հիմա, համոզենք։ Կմեռնեմ, արա, ես։ Հիմա պիտի համոզվի։ Կարող է պիտի գնեմ հավերի ջանին, արա։ Հենա եկա ոնց, ուրա։ Ուրա։ Հենա եկա։ Յա, Կատալինա ջան, վայ, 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 բարև ձեզ։ Վալոց ձեզ։ Բարև, Կատալինա ջան, համեցեք, նստեցեք։ Վալոց։ Հələ գնայինք կողմ։ Չլի նստես որ։ Էս ի՞նչ ա եղել, որ սենց օրը ցերեկով ինձ կանչել եք։ Կարևոր բան կա քո հետ խոսալու, Կատալինա ջան։ Դե արագ ասացեք, վռազ եմ։ Կատալինա, Հա։ էս ինչ վատ բաներ ենք լսում քո մասի։ Բա, յանի չգիտեիք, հա, որ մարմնավաճառուհի եմ։ Էդ չեմ ասում։ Բա։ Էն եմ ասում, որ որոշել ես մեր ունքաշատ գյուղից թողես էդ թաս։ Հա, ես վերջնական որոշել եմ։ Գնում եմ քաղաք, պսակվեմ։ Խի մենք վատ ենք ստեղ քո հետ ամեն օր պսակվում։ Ամեն օր բլոկի պսակվում ենք քո հետ, խի ինչ ես դժգոհ։ What is do? Ես քեզ մի հատ բան ասեմ։ Ուրեմն տղեն, որ քեզի տանում ա այդտեղ քաղաք-մաղաք, ուզում է հետդ պսակվի, բան անի։ Ինքը քեզի խաբում ա։ Էն ինչը դու ստե փողով ես անում, ընդ է ձրի ես անելու։ Կատալինա ջան, լանայա, դու մնա ստեղ, դու ինչ ուզես, ես քո համար կանեմ։ Խարը։ Դու մինչև հիմա էլ ինչ ուզել եմ արել ես, Վաչե։ Ստես պրադվինուտի բաների մեջ ես։ Արա սմո, ախպերական քել դու համոզի, էլի դու օծի լեզու ունես։ Լավ։ Կատալինա ջան, նա ինչ եմ ասում։ Ես օծի լեզու ունեմ։ Կտամ քեզ։ Ախպոր պես մի գնա, էլի ես օծի լեզուն վեգան։ Ախր, Կատալինա ջան, որ հելիս է թաս, արա տուններս քանդվի։ Խի պետք ա տունն այդ քանդվի է։ Արա, կնիկս կիմանա, որ ես իրան դավաճանել եմ։ Ոնց պետք ա իմանա, Վաչագան։ Ես քան վաղ փող չեմ տարել տուն, հիմա ինչքան փող աշխատեմ տանեմ տուն, իմանալու է, որ ես իրան դավաճանել եմ։ Չէ, չէ, ես գնում եմ, վերջնական որոշել եմ, ինչքան պետք ա ձեր տված կոպեկներով ապրեմ։ Կատալինա ջան, խոստանում ենք, սրանից հետո թուղթ փող կսարքեք, նոր կտանք այդ 3000 դրամը։ Չէ, մեկ այլ չեք համոզի։ Կատալինա ջան, լանայ, պսակվի, Բայց եկեք երկուսով ստեղ ապրեք։ Խա։ Ադե ինչ ես խոսում է, իմ մարդը լավ հարուստ տղա է, գնում ենք քաղաք, վերջապես երազանքս կկատարվի, ավտո կունենամ։ Բա ես Հա, բայց դու գիտես ինչ դժվար է մեխանիկական ավտո քշելը։ Ինչն է դժվար տո, սկորոստին տիրապետում եմ, մնացածն էլ կսովորեմ։ Հա, էսի սկորոստին տիրապետում է, պես։ Կատալինա ջան, ախր ողբուր պես մնա էլի, յանի ուր ես գնում, մնա էլի։ Չէ, չէ, գնում եմ քաղաք, մարդս խոստացել է, որ հյուսիսային պողոտայում ենք ապրելու։ Այ ցավը տանեմ այդ հյուսիսային պողոտայում, գիտես ինչքան գեղցիկ ա։ Մնա ստե գյուղացիների հետ հանգիստ ատի։ Չէ, չեք կարա ինձ համոզեք, ախր ես էլ եմ մարդ, ուզում եմ գնամ իմ գլխի ճարը տենամ։ Բա, խի մենք վատ ենք քո գլխի ճարը տենեմ ամեն օր։ Հա, վատ եք տենամ, իմ մարդը շատ լավն ա, ամեն գիշեր ինձ ռոմանտիկ SMS-ներ ա գրում։ Ո՞ր ես արել, ես էլ քեզի ամեն գիշեր SMS կգրեմ։ Բա չկա ոնց ես գրելու, դու իսկի բա տառերը չգիտես այ տղա։ Ոչինչ, կնկս կասեմ, կնիկս կգրի։ Խա, կնիկը դարձած մարդ։ Ճանաչում ես, չէ՞։ Հələ մի րոպե։ Կատալինա ջան, բա ասենք որ դու գնում ես, մենք քու մեղքը չենք ալի, բա մեղք չենք ալի։ Հələ մենք մի կողմ, բա մեր կնանիկ մեղք չեն, հանդիծ, հոգնած, գան, մի հատ է հոգնեն։ Բա, այդ իմ պրոբլեմը չի, բալոտ։ Բա, Լավ, Կատալինա ջան, սենց անենք։ Ասենք լավ, խոսքը օրինակիս համար գնում ես, խա։ Խա։ Պսակվում ես, խա։ Խա։ Ասում եմ, կարող ա մենք է գանք ձեր հետ ապրենք, հե։ Հա, ու դե երկու հոգին ընդ հինգ։ Հա, որպես ինչ գաք մեր հետ ապրեք, չհասկացա։ Դե կասենք քու տղեկն ենք, թաքուն շղկը-թղկը կկազմակերպենք, հե։ Ինչ է կապուշապուշ դուս տալի, ես գնացի հետո։ Լակայնի, ի, դե որ տենց ա, ես էլ քու մարդուն կասեմ, որ դու էլ կույս չես։ Ոյ, քո էլ կույս չի։ Չէ։ Ախային Վաչագան, ես այդ հարցը լուծել եմ, բժիշկների հետ է պայմանավորվել։ Հա։ Դե որ տենց ա, ես էլ ցույց կտամ վիդեոները քո։ Յա, օրա դու սրանից վիդեո ունես, հələ ինձ airdrop արա։ Հələ մի րոպե, Վաչագան, ինչ ես դու տալի, դու վիդեո չունես, ինչ ես խոսում։ Հա, իրանից վիդեո չունեմ։ Տենց խուժանական վիդեո ցույց կտամ, կասեմ, էս մեջի աղջիկն ինքն ա։ Մեկ այդ վիդեոն նայելուց ոչ մեկ աղջկա դեմքին չի նայում։ Ես կյանքում տեսա։ Ես էլ, սա։ Ապուշ խոսում եք, ես գնացի, հաջողություն ձեզ։ Լավ, էլի խնդրում ենք, մի գնա էլի։ Չէ, վրազ եմ, գնում եմ։ Մի վայրկյան էլի։ Հա։ Ես չեմ հասկանում, չենք կարող քո հետ լեզու գտնենք։ Նայածով։ Դու քո անունից խոսում։ Արա լավ չես արա, դու էլ ես պրատվինուտի։ Լսի Կատալինա ջան, բա որ այդ մեկ տունը ծախել եք։ Չէ, մաման մնում ա։ Այո, մաման մնում ա։ Մնում ա, որ կովերին պահի։ Այո, կովերն էլ են մնում։ Համ էլ չի կարա պապային մենակ թողի։ Այո, պապան էլ ա մնում։ Արա լավ չես արա, ինչ ես խոսում, ոչ։ Արա, այս մարդ, Այ բրա դու, արա բրա դու։ Արա դու խայտառակ չեք, արա սամու, արա վալո, արա էս ինչ ա կերեք։ Արա դեսի լրիվ եվրոպացու պես է։ Короче, любой, լսեք ինչ ա կսեմ։ Վերջին պատրոնն ա կկրակեմ։ Խա, նա ինչ կրակես, արա։ Չէ, շախ-շախ։ Կատալինա ջան, դու մնաս տե, ես խոսք եմ տալի, հորս արա քու հետ կպսակվեմ։ Հա, հորս արա ես էլ եմ խոսք տալի, ինքը քու հետ կպսակվի։ Շախ-շախ։ Դու պսակվողը չես, համ էլ Վաչագան, դու պսակված ես, գնացի ես։ Հա, Կատալինա ջանը, մերոբ եմ։ Լավ, գնում ես, գնա։ Գնում ես, գնա։ Լսի, բայց արի մի հատ վերջ անգամ քո ծառայություններից օգտ։ Ոչ։ 100 դոլար կտամ։ Ոչ։ 200 դոլար ես կտամ։ Ոչ։ 500 դոլար ես կտամ։ Էդ ինչ եղել ձեր, տալա։ Արա մոռացել ես, ես այս գյուղի խվատայկեն եմ։ Ես գնացի հետո, հալա սպասեք, զանգ ա գալի։ Զանգ ա գալի։ Ալո։ Հա, կյանքս։ Պահ, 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 կյանքս։ Հա։ Հա, հա, հանեմ, հա, մի ասեմ։ Ինչ։ Հալա սպասի, սպասի, ջիգար, ես քեզ հիմա ամեն ինչ կբացեմ։ Հալա կյանքս միան։ Ինչ ա եղել։ Էդ ինչ պատահավ։ Էս տղան իմացել ա իմ մասին ամեն բան, հիմա իմ հետ չի ուզում գործ ունենալ։